ուղղակի անձը բնութագրող հանգամանքների շրջանակում ուզում եմ մեկ գրություն ներկայացնել, որը իհարկե Սրբազանի համար էլ էր նորություն լինելու, 65 երեխաների նամակ ուղղված Սրբազանին, կարճ նամակ է, ես դա ընթերցեմ և ներկայացնեմ գործին կցելու համար։ Գերաշնորհ Սրբազան հայր, սիրելի Սրբազան, գրում են ձեզ, ձեր երեխաները, հայկական զարդանախշեր պարային համույթի սաները։ Համույթ, որը երկար ու դժվար ճանապարհ է անցել ձեր հետ միասին։ Համույթ, որի հիմնադիր հոգատար ծնողն եք եղել, համույթ, որի 25 ամյակը լրանում է այս տարվա հոկտեմբերի 1-ին։ Մեր բոլորի ցանկությունն է, որ մեր Սրբազանը ներկա լինի այս տոնին, քանի որ առանց ձեզ մեր ուրախությունը մնալու է կիսատ։ Այդ իսկ պատճառով մենք որոշել ենք հետաձգել և սպասել ձեր վերադարձին և կսպասենք ինչքան լինի հարկավոր։ Ամեն մեկ պարապմունքից առաջ միասնական աղոթում ենք ձեզ համար։ Աստվածօգնական Սրբազան հայր, որդիական սիրով, հայկական զարդանախշեր պարային համույթի սաներ։ Եվ 65 երեխաների անուններն են, ստորագրությունները, երեխաները դրանք չեն կարողացել ստորագրել, իրենց անուններն են։ Խնդրում եմ սա փոխանցել։